Գավիթը հետ պատերազմյան ծանր, բավականին ծանր ճանապարհ անցանք, որովհետև այն ինչի մասին միգուցե արդեն խոսում եմ մի քիչ թեթև ու թեթևացած ու ժպիտով, ավելի բարդ էր, ավելի դժվար էր, որովհետև մեկ տարվա ընթացքում 7 տարբեր կեցավայր փոխելը, տուն փոխելը, վիրավոր ամուսնու երեք անչափահաս բալիկների հետ ինքը իրականում հեշտ չէ, բայց մենք կարողացանք հաղթահարել դա։ Տեղափոխվելուց կարողացա ինձ հետ տեղափոխել շատ քիչ քանակությամբ բույսեր, հետո արդեն երբ որ հասկացա, երբ որ հոկտեմբերի 24-ին, 21-ին, 22-ին ավելի ճիշտ ընկավ, այսինքն թշնամին գործեց, ես հասկացա, որ աջակցանք մենք դեռևս աստիճան ենք եւ բուժման որոշակի կուրս ենք անցնում, ես հասկացա, որ ինչ է մտածում, պետք է դերերը ապրեն եւ անկեղծ եթե ասեմ, մի քանի սննդի հերթերի մեջ որոշ անախորժ դեպքերի պատահելուց հետո զգացի, որ չէ, ես ուզում եմ ունենալ իմը, ավելի հեշտ, տարբերակով, նաև ավելի ինչու չէ արժանապատիվ։ Երբ որ արդեն տեղափոխվեցինք Ամանի հանրակացարան, կարելի ասել մարդիկ արդեն գիտեին, որ կա միակ վիրավոր ընտանիք, ովքեր որ զբաղվում են, արտադրում են կարոտի փնջեր, ճիշտ է, թեյերը արդեն իսկ Արցախի բնությանը չէին, բայց նպատակը եւ գաղափարը մեկն է, որպեսզի մենք ասեմ, ունենայինք մերը եւ տողը, թեկուզ դարձել էր մի բուր կարոտ եւ մի կում, բայց այնուամենայնիվ ինչ որ գնով պահին։ Եթե հարցում եմ, դուք հենց չեք փակվել, դուք հենց բացել, որ դա մի տեսակ եւ զարմանալի է իրական եւ զավեշտ, որովհետեւ մարդկանց մեջ կա մի այսպիսի համոզվում, որ եթե մեկի մոտ չի հաջողվել, ապա բոլորը պետք է իրականում տապալեն դա, բայց ես առաջ կարոտ էի քնջում, հիմա ես սեր եմ փնջում եւ կրնակի սիրով, որովհետեւ ես հենց սկսման ասել եմ, ես ծաղկավաճառ չեմ, ես մարդ եմ, ով որ էմոցիա է փնջում, ով էմոցիա է նվիրում, ու ինձ համար այդ ամեն ինչը իրական շատ մեծ հաճույք է ու շատ մեծ հետաքրքրություն, բայց ընդհանուր առմամբ շատ բարդ է մարդկանց հետ, որովհետեւ ամեն տեսակի մարդ մտնում է, մարդիկ կան, որոնք ցավով մասին, բայց դեռ շահանում են, որ Արցախից են, որ եկել են, այսպեսի գործ են ունենում, մարդիկ կան, որոնք որ մի քիչ ուրիշ ձև են մտածում, ինչու՞ չեն գնում ձեր ասինք տեղը կամ չգիտեմ, շատ դժվար է, բայց նաև այդ ամենիչը ստիզ մտնում է նոր միջավայրի ինտեգրման ռիսկերի մեջ։